Ուրեմն հիմա միասին պատրաստվում ենք, այսօր աղջիկներով գնալու ենք մեր մյուս ընկերուհու ձևիչնիկին։ Մազերս արդեն հարթուկել եմ, հեսա արագ մեյքափ եմ անում ու իմ համար ամենաստրեսային պահը այն ա, որ մենք պետք է այսօր բոլորս դրես կոդ կա, այսօր պետք է բոլորս հագնվենք բաց դեղին։ Ես չեմ գտել ոչ մի այդպիսի շոր ու ես պետք է իմ ունեցած շորերը համադրեմ գոնե մի քիչ դեղինի կողմ գնացող։ Ահա որ վատ եմ զգում, որ դեղին շոր չեմ գտել։ Անցել եմ մոլերում, շոր եմ մանեկել ու շոր չկա, ինչ պետք է անեմ։ Ու ամենավատը այն ա, որ ես եմ առաջարկել, որ դեղին հագնվենք։ Եկեցի դեղին հագնվենք։ Կարայի ասեի օրինակ կապույտ։ Դեմքս նիհարել ա էլի։ Կարծում եմ ինձ բլաշ չի սազում, մինչև որ հասկացա, ինձ սազում ա փիչը, ոչ թե փինկը։ Սափում ես բլաշներից ու չգիտեմ, բայց Ունքերիս նույն մատիտը ես սկսում եմ շրթներ։ Սենց մի պուճուր չխմած մատիտ ունեմ, դու է։ Վերջ, վերջացրեցի իմ մեյքափը, սաղ փայլիկներ եմ արել։ Սենց ցույց տամ։ Երկրորդ մասում ցույց կտամ, թե ոնց եմ հագնվում ու ոնց եմ գտնում դեղին շորեր։ Մուա!